Բարի երեկո, եթերում Մուամբերն է, ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Այսօր կավարտվի Վրաստանի խորհրդարանական պատվիրակության աշխատանքային այցը Մալթայի Հանրապետություն։ Այսօր երկկողմ հանդիպումների օրն էր, իսկ օրակարգում Վրաստանի Եվրաինտեգրումն է և պարտավորությունների կատարման գործընթացը։ Նախորդ օրերին հանդիպումներ է տեղի ունեցել ինչպես խորհրդարանում, այնպես էլ նախագահի հետ։ Ընդդիմությունը չի պաշտպանում կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահի և անդամների ընտրության և հաստատման կանոններում կատարվելիք փոփոխությունները։ Իշխող թիմի հակառակորդների կարծիքով վրացական երազանքը 2024 թվականի խորհրդանական ընտրությունների կերծման համար է պատրաստվում։ Նրանց կարծիքով այս օրենսդրական նախաձեռնությունը ընտրական վարչակազմին զրկում է լեգիտիմությունից և հասարակության վստահությունից։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովում ճեպազրույց է կայացել, որի ժամանակ հայտարարել են, որ վերջին շրջանում գործակալության դեմ ուղված արշավ է իրականացվում։ Ըստ նրանց, ընտրական վարչությունը որևէ առնչություն չունի ընտրական օրենսդրության հետ կապված օրենսդրական նախաձեռնության հետ։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի մամուլի խոսնակի խոսքով տարբեր քաղաքական խմբեր վարկաբեկում են կենտրոնական ընտրական հանձնաժողովի հեղինակությունը։ Մամուլի խոսնակը կողմերին կոչ է անում գործել իրենց իրավասության շրջանակներում։ Խորհրդանական ընդդիմության մեծամասնությունը դեռ շարունակում է պահանջել քոլ կենտրոնների գործով քնչական հանձնաժողով ստեղծել։ Ըստ ընդդիմադիր պատգամավորների, խորհրդարանը պետք է ուսումնասիրի այս գործը, որպեսզի պարզի իրական պատկերը, թե ում անուններն են այս գործում և ովքեր են կանգնած այսպես կոչված քոլ կենտրոնների հետևում։ Շինարարի ռազմավարության առաջնորդը նշում է, որ իր և եղբոր մասին տարածած տեղեկությունը նրանց դեմ ուղված նպատակային արշավ է, ինչպես ասում է Գյորգի Վաշաձեի եղբայրը, այս շենքի բաժնետերերից մեկն է, որտեղ անցած շաբաթ խուզարկություն է իրականացվել և իրավապահները տարել են համակարգչային տեխնիկան։ Ըստ տեղեկությունների այս գործընթացը կապված էր զանգերի կենտրոնի դեպքի հետ։ Սակայն Դավիթ Վաշաձեի խոսքով իրեն պատկանում է այս շենքի միայն առաջի հարկը, որտեղ գտնվում է հյուրանոցը։ Խորհրդանական մեծամասնությունը այս փուլում նպատակահարմար չի գտնում խորհրդարանում հետաքննող հանձնաժողով ստեղծելը, քանի որ գործն ուսումնասիրվում է միջազգային մակարդակով։ Մենք տեսնում ենք առանց այն էլ սննկացած ընդդիմության կողմից միջազգային խարդախության սխեման ծածկելու անարդյունք փորձը։ Այս մասին լրագրողներին ասել է Վրաստանի վարչապետը։ Իրակլի Ղարիբաշվիլիի խոսքով մտահոգիչ է այն, որ Կեզարաշվիլիի կողմից ֆինանսավորվող ընդդիմադիր կուսակցությունները դեռ հավակնում են իշխանություն գալ։ Այսօր ֆաշիզմի դեմ տարած հաղթանակի 78-րդ տարելիցն է, տոնը նշվում է վետերանների մշակույթի և հանգստի պուրակում։ Պուրակը մարդաշատ էր, ներկային նաև երկրորդ համաշխարհային պատերազմի վետերանները։ Այսօր ֆաշիզմի դեմ տարած հաղթանակի 78-րդ տարելիցն է, Կիկվիձեի այգում հավաքվում էին երկրորդ համաշխարհային վետերանները։ Այսօր Վրաստանում կա երկրորդ աշխարհամարտի 114-րդ վետերան։ Կառավարության որոշմամբ երկրորդ աշխարհամարտի մասնակիցները ստացել են 1000 լարի, իսկ ընտանիքի անդամները, ով մահացել է, 500 լարի։ Այսօր վետերաններին վարչապետն ու կառավարության անդամները շնորհավորել են այգում։ Այսօր մայիսի 9-ին նշվում է նաև Եվրոպայի օրը։ Թբիլիսիում տոնակատարությունը կազմակերպել է Եվրամիությունը և նրա անդամ երկրները։ Այսօրվա կապակցությամբ Վրաստանում Եվրամիության դեսպանը հրապարակել է տեսաուղերձ և վրացերենով շնորհավորել Վրաստանի բնակչության Եվրոպական օրվա կապակցությամբ։ Պավել Հերչենսկին իր ելույթում կենտրոնացել է Վրաստանի Եվրոպական հեռանկարի վրա։ Նա նշել է, որ Վրաստանի համար հաջորդ փուլը թեկնածու երկրի կարգավիճակ ստանալն է, ինչը երկրին էլ ավելի կմերձացնի Եվրամիության անդամակցությանը։ Այսօր Ռուստավելի ազգային թատրոնում տեղի կունենա ընդունելություն նվիրված Եվրոպայի օրվան, որտեղ Նիկոլոս Ռաճվելիի ղեկավարությամբ ելույթ կունենա Վրաստանի պետական սիմֆոնիկ նվագախումբը։ Միջոցառումը բացվելու է Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլի և Վրաստանում Եվրամիության դեսպանի կողմից։ Ընդունելությանը կմասնակցեն կառավարության, դիվանագիտական կորպուսի, գեղարվեստական ոլորտի և լրատվամիջոցների ներկայացուցիչներ։ Բացի այդ, խաղաղություն, կամուրջը ու հեռուստաաշտարակը, ինչպես նաև Բաթումի ֆուտբոլային մարզադաշտը կլուսավորվեն Եվրամիության դրոշի գույներով։
Այսօր քաղաքականությունը դեռ վճռական շրջադարձի շեմին է, իսկական պատերազմը դեռ մոլեգնում է մեր հայրենիքի դեմ, թեև մենք արձագանքել ենք միջազգային ահաբեկչությանը, մենք պաշտպանելու ենք Դոնբասի ժողովրդին, ապահովելու ենք մեր անվտանգությունը, ասել է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը մայիսի 9-ի շքերթի իր ելույթի ժամանակ։ Պուտինի խոսքով Ռուսաստանի համար ոչ բարեկամ թշնամական պետություններ չկան ոչ արևմուտքում, ոչ էլ արևելքում։ Եվրահանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լեյենը ժամանել է Կիև տոնելու Եվրոպայի օրը։ Ինչի առիթով Եվրահանձնաժողովի նախագահ իր Թվիտերյան էջում գրառել է, որ իր համար հաճելի է վերադառնալ Կիև և որ Կիևը համապատասխան վայրն է Եվրոպայի օրը նշելու համար։ Նա նաև ողջունել է նախագահ Վոլոդիմիր Զելենսկու որոշումը մայիսի 9-ը Ուկրաինայում Եվրոպայի օր հռչակելու մասին։ Գիշերը Ուկրաինայի ողջ տարածքում լսվել են ավիահարվածների ձայներ, սկզբում տագնապի ազդանշանը միացվել է Խարկովում, Զապարոժիայում և Պոլտավայում։ Ուկրաինայի գլխավոր շտաբից հայտնել են, որ գիշերը բռնագրավիչների հերթական զանգվածային հրթիռային հարձակում են իրականացրել Ուկրաինայի վրա։ Պայթյունների ձայներ են լսվել մայրաքաղաք Կիևում և Կիևի մարզում։ Քաղաքի վարչակազմի տվյալներով Կիևում խոցվել են թշնամու բոլոր հրթիռները, տուժածների մասին տեղեկություններ չկան։ Ուկրաինայի գլխավոր շտաբի տվյալներով անցած 1 օրվա ընթացքում ուկրաինացիները ավիահարվածներ են հասցրել հակառակորդի ուժերի կենտրոն 19 շրջաններին, զինամթերքի 2 պահեստներին և առաջխաղացման 3 կարևոր թիրախներին։ Սրա հետ մեկտեղ գլխավոր շտաբից հայտնում է, որ հակառակորդի հիմնական ուժերը կրկին կենտրոնացված են լիմանի Բախմուտի Ավդայևկայի ուղություններով։ Անցած գիշեր ռազմաճակատի նշված հատվածում ուկրաինական ուժերը հետ են մղել ռուսական 42 հարձակում։ Պետական անվտանգության ծառայության ղեկավար Գրիգոր Լիլուաշվիլին հանդիպել է նորաստեղծ հակակոռուպցիոն բյուրոյի ղեկավար Ռաժդեն Կոպրաշվիլուն։ Աշխատանքային հանդիպմանը զրուցել են հակակոռուպցիոն բյուրոյի գործունեության և առաջիկա անելիքների մասին։ Քննարկել են պետական հիմնարկներում կոռուպցիայի կանխարգելման և դրա դեմ պայքարի ուղղությամբ ձեռնարկվելիք միջոցառումները։ Սամեգրելոյի ոստիկանությունը ձերբակալել է 2 անձի անչափահասի նկատմամբ սեռական հանցագործությունների մեղադրանքով։ Քննությամբ պարզվել է, որ կալանավորը սեփական երեխայի կամքին հակառակ ունեցել է սեռական հարաբերություններ, իսկ փաստը բարձրաձայնելու դեպքում նա սպառնել է կյանքից զրկել։ Անչափահասը հոր սպառնալիքները իրական է ընկալել, ինչի պատճառով էլ տարիներ շարունակ թաքցրել է կատարվածը։ Հետաքննությամբ պարզվել է, որ անչափահաս աղջկա հետ պարբերաբար սեռական հարաբերություններ է ունեցել նաև հարևանը։ Հանցագործությունները նախատեսում են 15-ից 20 տարի ժամկետով կամ ցմահ ազատազրկում։ Այս պահի համար այսքանն էր, Մոամբեն կվերադառնա գլխավոր թողարկման ժամանակ։